Եկեղեցականների թափորն է, որ ամեն տարի Սուրբ Հարության ջրաքալույցի պատարագից հետո հայոց հայրապետին վեհարան է ուղեկցում տնօրտնյաց կարգ կատարելու։ Հարկի բարիքները Նաթան arczepiskopos Հովհաննիսյանը, Վահան եպիսկոպոս Հովհաննիսյանն ու Հարություն վարդապետ Կիրակոսյանը օրհնեցին։ Ապա նորին սրբությունը փառք եւ գոհություն մատուցեց Աստծուն, հավատացյալ ժողովրդի հետ Քրիստոսի հրաշափառ հարության տոնի ուրախությունն ու բերկրանքն ապրելու հնարավորության համար։ Մենք հավատում ենք, որ Քրիստոսի հարության հույսը, որ այսօր փոխանցվեց յուրաքանչյուրիս, պիտի զորացնի մեզ եւ մեր ժողովրդին հաղթահարելու բոլոր այն դժվարությունները, որոնք ծառացած են մեր կյանքում։ Այնպես ինչպես հաղթահարվեցին Քրիստոսի չարչարանքները, տառապանքը, խաչելությունը մահ իր Սուրբ Հարությանը։ Այո, Քրիստոսին հավատացողը արժանանալու է երանավետ կյանքի երկնքի արքայության մեջ։ Թող Տերը զորացնի եւ մեր քայլերը ուղղորդի, որպեսզի մենք այդ երկնային պարգևին արժանի դառնանք եւ այս զգացումներով ողջունենք կրկին միմյանց եւ ասենք Քրիստոս հարյավ իներելուց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսին։ Թող այս ավետիսը միշտ հնչի այս հարկից ներս եւ դառնա այս հարկի բովանդակություն։ Հրաշափառ եւ կենարար հարության ավետիսը Քրիստոս հարյավ իմեռելոցը մարդիկ միմյանց պիտի փոխանցեն այսօրվանից միմյանց ողջունելիս։ Ընդունված կարգի համաձայն հոգևորականներն էլ այդ նույն ավետիսը շուրթերին պիտի այցելեն հավատացյալների բնակարաններ, նույն կերպ օրհնեն տան բարիքները։ Մշտապես պիտի հիշենք, որ տնօրհնեքը մի նոր սկիզբ է։ Այսինքն յուրաքանչյուր մարդու օջախում այսօր այստեղ հայոց վեհարանում կամ որևէ հայի օջախում, երբ տնօրհնյաց կարգ է կատարվում, կարծես մի հուշում է, որ նորից կարող ենք սկսել մեր հոգևոր կյանքը։ Մարդ կարող է հարցնել, ինչ պետք ունենք ամեն տարի Սուրբ Հարության տոնին տնօրհնեք անել, որովհետև սա ավանդույթ է, որ շարունակաբար պետք է արվի, բայց ամեն անգամ, երբ Քրիստոսին խնդրում ենք գալ եւ բնակություն հաստատել, կարծես պատրաստ ենք, Տիրոջը ասում ենք, այո, պատրաստ ենք նորովի մեր անձերը քեզ ներկայացնելու եւ մի նոր պատմություն է սկսելու։ Ուրեմն այդ նոր պատմության մաղթանքով է, որ այսօր յուրաքանչյուր հայի ես էլ միանում եմ ասելով Քրիստոս հարյավ իմեռելոց։ Վաղը ապրիլի 20-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Սուրբ Հարության տոնական պատարագը ամենայն հայոց հայրապետը կմատուցի։